Երևանի հրաձգության պետական մարզադպրոցը պատրաստվում է սեպտեմբերի 4-ից 11-ը կազանում կայանալիք ԱՊՀ երկրների առաջին խաղերին։ Այս մարզաձևով հանդես կգան 4 հրաձիգներ՝ 10 մետր օդամղիչ հրացանով և 10 մետր օդամղիչ ատրճանակով։ Ալլա Պողոսյանն ու Հայկ Բաբայանը ներկայանան օդամղիչ հրացանով, իսկ Նարեկ Գաբրիելյանն ու Տիգրան Սուղյանը օդամղիչ ատրճանակով։ Մարզիկներից կրտսերը. Նարե Գաբրիելյանը դեռ 5 տարի է ինձ զբաղվում այս մարզաձևով, բայց սա առաջին մրցաշարը չէ, որ պետք է մասնակցի։ 5 տարի է արդեն զբաղվում եմ հրաձգությամբ, մասնակցել եմ 2 Եվրոպայի առաջնությունների, որոնցից մեկում դարձել եմ Հայաստանի Հանրապետության սպորտի վարպետ, իսկ մյուսում անցել եմ եզրափակիչ փուլ և եզրափակչում լավագույն 8-նյակի պայքարում գրավել եմ 6-րդ հորիզոնականը, մասնակցել եմ նաև Ուկրաինայի բաց առաջնությանը, այնտեղ դարձել եմ չեմպիոն։ ԱՊՀ խաղերին հրաձիգների թիմը կմասնակցի Հայաստանի հրաձգության ֆեդերացիայի հավաքականի ավակ մարզիչ Անդրանիկ Այվազյանի գլխավորությամբ։ Հայաստանի հրաձգության ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արեք Սարիբեկյանը մեծ սպասելիքներ ունի թիմից, ասում է, թիմը գտնվում է բավական լավ մարզավիճակում։ Մարզիկները գտնվում են բավականին պատշաճ մարզավիճակում, մենք պարապմունքները գրեթե չենք դադարեցրել։ Այս համառային արձակուրդները հավաքականի թիմի անդամներին և թեկնածուներին գրեթե չեն վերաբերվում։ Իրենք էլ բնականաբար իմացել են արդեն, հա, որոշ ժամանակ առաջ հավաքականի կազմը, որը մտնելու է ԱՊՀ-ի մրցումներին, և ինտենսիվ կերպով իրենց հատուկ ծրագրերով պարապմունքներ արել են։ Սպասումները բավականին մեծ են, որովհետև ճիշտ է, տարիքը, հա, երիտասարդներ են, մեր մարզիկները գնացողները գրեթե բոլորը 16-ից 18 տարեկան սահմանում են, բայց իրենք համ փորձառու մարզիկներ են, արդեն միջազգային ասպարեզում հանդես եկած, համ գտնվում են բավականին նորմալ մարզավիճակում։ Իհարկե դեռ պետք է պարապմունքներ անել, գնալ ժողովրդափոխության խնդիրներ կա, հա, բավականին հեռու տարածաշրջան է, բայց դա էլ արդեն պրոֆեսիոնալ մարզիկի խնդիրն է և իր մարշի, որ հաղթահարեն այդ դժվարությունները և մրցումներին պատշաճ կերպով հանդես կա։ Հրաձիգների խոսքով ևս, մարզումներն այս ընթացքում չեն դադարեցվել, սպասելիքները մեծ են, իսկ հաղթանակն առաջին ԱՊՀ խաղերի համար կարևոր է։ Այս տարվա հիմնական մրցաշարը, որ մասնակցելու եմ, լինելու է Կազանում ԱՊՀ առաջին խաղերը, այս խաղերին ավելի հասուն եմ տրամադրված և պատրաստվել եմ թե ֆիզիկապես, թե արդեն հրաձգություն սպորտաձևի մարուկներով, ամեն ինչ անելու եմ, որ լինի ավելի լավ, քան մնացած մրցաշարերը, որը որ մասնակցել եմ։ Շուրջ 1500 մարզիկ տարբեր երկրներից մեդալների 184 հավաքածուի համար պայքարելու է 16 մարզաձևում։ ԱՊՀ երկրների խաղերը տեղի են ունենալու առաջին անգամ, թերևս այս մրցաշարը մարզիկների համար նորություն է, բայց ոչ անհաղթահարելի։ Այս մրցաշարը այնքանով է կարևոր և ատկանշական, որ ԱՊՀ մրցաշարը առաջին անգամ է, հենց առաջին խաղերն են և երբևիցե չի եղել այս մրցաշարը, և այս մրցաշարում դառնալով չեմպիոն, լինելով ԱՊՀ առաջին չեմպիոնը։ Ալիսա Հովակիմյան, IM Media-ի համար։